Դուք նաև ձեր ներածական խոսքում որ ասել եք падգամավորներին կարծես այնտեղել եք նշել որ կողմ կլինեք որ մինչև 2050 թվականը ամեն դեպքում հանձնաժողովը որևէ եզրակացություն չտա, այսինքն ազգային ժողովում չլինի այդ եզրակացությունը, ճիշտ հասկացա՞տա, եւ արդյոք հույս ունեք որ նաև Տաուշի դեպքերից հետո, այս Ադրբեջանի հերթական հարձակումից հետո հանձնաժողովը այս պահին գոնե ձեռնպահ կմնա եզրակացություն ներկայացնել եւ թողել հարցը մինչեւ 2050 թվական։ Շնորհակալություն։ Չէ, ես չեմ ասել, որ հանձնաժողովը մինչև 50 թվականը կամ եւ այլն, ես եկեք հետեւյալ էլ հանձնաժողովի գործնեության մասին բոլորդ, ովքեր կցանկանա իհարկե, հնարավորություն կունենաք հանձնաժողովի զեկույցից հետո տալ ցանկացած հարց։ Հիմա ճիշտ չի լինի, որ մենք կանխակալ կարծիք հայտնենք այդ մասին։ Մյուս կողմից էլ այս ասուլիսը կարող է դիտարկվել այդ պարագայում որպես ճնշում հանձնաժողովի և նրա անդամների վրա։ Ես այդպիսի նպատակ չունեմ, ես համբերատար սպասում եմ, թե երբ կլինի հանձնաժողովի զեկույցը և ինչ հանգամանքներ արդարացված կլինեն այդ զեկույցը։ Այն ժամանակ խնդրեմ մեծ աջակցությամբ պատասխանեմ այդ հարցին։ Շնորհակալ եմ։ Հաջորդ։ Հայկական երկրորդ հեռուստալիք Լիլիթ Գասյան, պարոն նախագահ, դուք ասել էիք, որ ապրիլյան քարոզիայի մասին կխոսեք արտակարգ դրության ավարտից հետո։ Արտակարգ դրությունը ավարտված չի, բայց այսօր դուք ասուլիս եք հրավիրել, արդյոք սա նշանակում է, որ դուք ասելիք ունեիք մինչև զայգույցի հրապարակումը։ Շնորհակալություն։ Իմ ասելիքը զեկույցի հետ կապված չէ, ես նորից եմ կրկնում, իմ ասելիքը պայմանավորված է նրանով, որ իրադարձություններ են տեղի ունենում և մեր երկրում, և մեր երկրի շուրջ, և այդ իրադարձությունները իմ պատկերացմամբ շատ սերտ շաղկապված են նաև ապրիլյան իրադարձությունների հետ։ Ապրիլյան պատերազմը լոկ պատերազմ չէր, ապրիլյան պատերազմը ռազմաքաղաքական մեծ իրադարձություն էր, որ ազդեցություն ունեցավ մեր և ներքին և արտաքին քաղաքական օրակարգերի վրա։ Ապրիլյան պատերազմը շատ սերտ շաղկապված է Լեռնային Ղարաբաղի, Արցախի Հանրապետության, պաշտպանության և անվտանգության հետ, ուստի դա մեր ժողովրդի կենսական հարցերից մեկն է։ Ապրիլյան պատերազմը շատ սերտ շաղկապված է Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի հետ, որ ցավոք սրտի իմ կարծիքով կամ փակուղի է մտել, կամ ընթանում է ոչ այնպես, ինչպես ես եմ պատկերացնում, դրանով ավելացնելով պատերազմի վտանգը։ Ինչպես ասեցի, ապրիլյան քարոզիան սերտորեն շաղկապված է նաև մեր արտաքին քաղաքականության հետ, ուստի այն իրադարձությունները, որ այսօր տեղի են ունենում մեր երկրի շուրջ, չափազանց վտանգավոր են։ Նույնիսկ այդ իմ ասածները հանրագումարի բերենք, ես կարող եմ ասել, որ այսօր պատերազմի վտանգը չափազանց մեծ է։ Իսկ յուրաքանչյուր մարտական գործողություն, յուրաքանչյուր պատերազմ, լինի քառորյա, յոթնորյա, ավելի երկար թե կարճ, ճիշտ ուսումնասիրելու անհրաժեշտություն ունի, ճիշտ հետևություններ անելու անհրաժեշտություն ունի։ Նույնիսկ զորավարժություններից հետո
զինված ուժերում կազմվում է թերությունների ցանկ եւ անելիքների ցանկ, որպեսզի հաջորդ զորավարժություններին կամ Աստված մի առասցե մարտական գործողություններին ավելի պատրաստ լինեն կամ կարողանան կանխել այդ վերահաս վտանգը։ Եթե կարծրացելու լինեմ, սա է այսօրվա ասուլիսի պատճառը։ Դե մյուս կողմից էլ դուք վստահեք, որ տեսանելի ապագայում արտակարգ դրություն ավարտվելու է։ Մեզ անգան էլ վստահ չեմ։